Ուզում եմ նաև, որ մենք բոլորս միասին մեր ողջույնը հղենք այս ամիսների ընթացքում անտեղի տալի պայքարի մեջ գտնվող մեր սիրելի Բաղանիսի, Ոսկեպարի և Կիրանցի ժողովրդին, որոնք ոչ մոլորվեցին և ոչ էլ կաշարվեցին ցույց տալով հայրենատեր լինելու իրենց ամբողջ էությունը, ինչպես պատվով սահման են պահել այս ամբողջ 30 տարիների ընթացքում, այդպես էլ այս վարկյանին անմնացորդ կերպով կանգնել են չզիջելու և չնահանջելու հայրենական մեր օջախից, որը ցավոք այսօր մատնվել է աղետի, ոչ բնական, այլ մարդու կողմից։ Մեր սիրելի ժողովուրդը այստեղ են, Կիրանցից, Ոսկեպարից, Բաղանիսից, հետևաբար մեր զորակցությունը վերստին հայտնելով խնդրում եմ բոլորիդ ողջունել իրենց։